քաղաքական օրակարգ չունի։ Ինքը միայն ունի մեկ բան, միակ բանը որ ունի, ինքը տվախն է։ Լավ զարթնած է։ Լավ երբեք քնածը չի եղել։ Ինչ որ դու անունես տալիս, իրանք ասում են, «Ահա տեսա»։ Ինչական է։ Ինչական է։ Իրար գլխի ինչա շշով ջուրը դնան իր գլխի ջարդեն, ինչ ենք ուզում։ Մենք չպետք է թույլ տանք ոչ դերերին, ոչ էլ իրան մնալ մեր երկրի ղեկին։ Իրանք իրավունք չունեն մեր ճակատագրի հետ նման խաղեր ու դավեր հյուսել։ Բարոյցես իրավունք թիմի տաղավարում հրընկալել ենք միջազգայնագետ Աննա Աբրամյան, ինչնակացում Տիգին Աբրամյան հրավերն ընդունելու համար։ Տիգին Աբրամյան, այս օրերին գեր լարված իրավիճակ է, հա, Հայաստանում դուք ակտիվորեն են մասնակցում եք փողոցում տեղ ունեցող պայքարին։ Ինչ կասեք այս փուլի մասին եւ արդյոք նշмарվում է թունելի վերջում լույսը թե ոչ։ Բարև ձեզ, շնորհակալ եմ հրավերի համար։ Այսօր իսկապես այնպիսի օրեր են պատմական, որ յուրաքանչյուր հայ, ով հնարավորություն ունի այստեղ գտնվելու, պետք է այստեղ գտնվի։ Սա այդ եզրագիծն է, որից նահանջ ուղղակի չի կարելի անել, չկա նահանջի տեղ։ Եվ այդ գործողությունները, որ այսօր տեղի են ունենում Երևանում, ես միշտ մշտապես շեշտում եմ, որ դա զուտ ընդդիմադիր կամ քաղաքական պայքար չեն, որովհետև սահմանադրական կարգի տապալմամբ իշխանազավթում իրականացրած թուրքական խոնդան, որը այսօր զավթել է մեր իշխանությունը, թե գործադիր և թե օրենսդիր, բավականին թուրքական ոճով, որովհետև կատարյալ բռնապետության մոդել է, իրենք ներկայացնում են, որ այս ամենը ներքաղաքական հանուն իշխանության ինչ-որ այսպիսի մի պայքար է, շատ թուրքական մոտիվներով, լպիր ստախոզությամբ, ուղղակի սա ես միշտ, քանի որ հետևում եմ ավելի գեոքաղաքական տեսանկյունից, յուրաքանչյուր օրը սկսվում է թուրքական մամուլը մոնիտորինգ անելուց և տեսնում եմ ինչպես են օրինակ խոսում թուրքական իշխանությունները, որը բռնապետություն է, հատկապես հեղաշրջման փորձից հետո հազարավոր ձերբակալություններ իրագործած, հազարավոր մահեր պատճառած, հազարավոր ակսյուրալներ պատճառած իշխանությունները, ովքեր հսկայական տնտեսական մեծ կորուստների են մատնել իրենց իսկ ազգաբնակչությանը, և պատերազմներով են ծնուցում, այսպես զավթողական, վաճողական պատերազմների պատումներով են լցոնում քաղաքացիների կյանքը, առհասարակ Եվրոմիությանը միանալու այդ գծից դուրս են հանել հասարակությունը և տանում են ավելի կրոնական ուղղությամբ, եթե դա լիներ սունիզմ դասական, էլի կարելի ասել, օքեյ, տարածաշրջանն է, բայց այստեղ մուսուլման եղբայրների գաղափարախոսությամբ, որը սերվում է գորշ գայլերի գաղափարախոսության հետ, կազմվել է մի խումբ, որը կատարյալ բռնապետական մոդելով, ամեն օր լպիր ստերով շարունակում է իր իշխանությունը կեղծ օրակարգերով, ձերբակալելով ռեպրեսիաների, ենթարկելով ցանկացած ընդդիմադիր խոսք, ցանկացած այլակարծություն, եւ քանի որ իրենց օրակարգով էլ հենց տեղի ունեցել այս մեծ դավաճանությունը մեր պետականության, մեր ազգի դեմ, այս նույն մոդելով վերարտադրվում է մեր երկրի իշխանությունը զավթած ուժը։ Ու երեք դեռ ծափահարում էին իրենք։ Դա թուրքական է, դա թուրքական պարլամենտի, բացեք իրենց նիստերի տեսահոլովակները, նույնը կտեսնեք, դրացո ընդդիմություն գրպանային 2-3 հոգիներից բաղկացած անցկուսակցություններ, որ ոչ ոք նրանց չգիտի, կտեսնեք ծայրահեղական այդ մեղչելի կուսակցությունը, մի քանի մեկ հայ, մեկ քուրդ, որը որոնց ասած առհասարակ որևէ ներազդեցություն չունի, եւ ծափահարություններ, այսինքն իսկապես կարծես Թուրքիայում գտնվելիս լինես։ Հետևապես այդ միլի մեջլիսը արժեր գնալ 3, ինչպես ընդդիմությունն է վարվեց եւ դուրս եկավ, հա, Նիկոլ Փաշինյանն էլ ոգևորված, թե փախակ մի քանի անգամ ջղաձիգ կրկնում էր, ասած։ Այո, ես ուղղակի միշտ, քանի որ թող չնեղանան ոչ ոք, քննադատություն միշտ արել եմ, ոչ թե ընդդիմությանը, ինչպես որ տեսնում եմ, սա վերկուսակցական խնդիր, հայրենիքի պաշտպանության խնդիր, նույն կերպևի մոտեցումն է մեր հայազգի ծագման գեներալ Սովորովներ, չի ասում, ահաբեկիչների հետ կամ թուրքերի հետ չեն բանակցում։ Ահաբեկչի չի կարելի բանակցել, չի կարելի իր սահմանած օրացույցային, օրակարգային սահմանումներով ընդառաջվել։
Այսինքն չի կարելի ասել, ինքը մայիսի 4-ին գալու է խոսի, գնանք այս ինչ բան է անենք, ինքը ամսի քանիսին գնալու է, չգիտեմ ինչ, գնանք այս ինչ բան է անենք։ Գունավոր հեղափոխությունները ունեն գործիքակազմ, որը նաև օգտագործվում է ամերիկյան, նաև ՆԱՏՕ-յական ռազմական գործողություններում, որ երբ որ չարտարացված ձևով, չարտարացված հիմնավորումներով, չփաստարկված հիմնավորումներով, երբեմն ուղակի հիմնավորումներ կեղծ ձևով, դիվերսիոն ձևով ստեղծելով, ինչպես Իրաքի պատերազմներ, նրանք գնում են պատերազմի միանգամից ինֆոդաշտում մեծ կոնֆուզ ստեղծելով, անգամ իրենց էլեկտորատին համոզած չլինելով, այդ փոքրիկ սրվակը Քոլին Փաուլի հիշում եք ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում, գնում են պատերազմի ու դա ասում են operation shock and awe, այսինքն նաև խորհրդային միության անկումն էլ են այդպես նկարագրել մեր այդ հապճեպացված սեփականաշնորհման գործընթացները, այսինքն հասարակությունը չի գիտակցում ինչ է տեղի ունենում, չեն կարող իրենց դեմ եկող ուժի դեմ հավասարապես վեր կենալ ինչ որ մի գործողության, որտեղ չես գիտակցում դիմացինը ինչ զենքով է քո դեմ եկել, դա կոչվում է, այդ օպերացիան կոչվում է շոկի մեջ բերել, ինչ որ մեկի շոկի մեջ դնել եւ հետո զարմանքի բերել, որովհետեւ այդ իրավիճակում գտնվող քաղաքացին, որ երկրի էլ որ լինի, ինքը չի կարողանալու այսպես ստափվի, ստափ գնահատականներ տա եւ դառնում է ինքը ավելի շատ օբյեկտ, քան սուբյեկտ, այսինքն կատարված իրադարձությունները իր համար մի անկառավարելի երևույթ է, որին ինքը չի կարող ոչ մի կերպ մասնակցել, կամ գտնում է, որ մասնակցությունը ոչ մի կերպ ոչինչ չի փոխելու, կամ ասում է, ես այս մի փոքրիկ կտոր խելքն եմ մնացել, ես այս խելքով գոնե իմ տունը պահեմ, ու ինչ որ ապաթիայի մեջ է հայտնվում, այսինքն ինքը հոգեբանական չափանիշներով նաև հաշվարկված ոչ միայն տերմինը, այլ ինստիտուցիոնալ մոտեցում է, որովհետև այդ գործիքը անգլոամերիկյան աշխարհը հատկապես օգտագործում է բավականին հմտորեն արդեն քանի դար է, որպես իր գեոքաղաքական, գլոբալ գեոքաղաքական գերշահերին կարողանա կարճագույնս ժամանակահատվածում, նվազագույնս ռեսուրսների օգտագործմամբ հասնեն, սա է իրենց գործելավոճը, եւ այդ գործելավոճի հայլային ավելի միկրո կատեգորիայում մենք տեսնում ենք այսօրվա այս իշխանությունները, որոնք եկել են այդ սորոսական թևից եւ այլ եւ այլ, եւ ի հակադրություն դրանց մեր ազգային օրակարգով առաջնորդվող ընդդիմությունը դեռևս գործարկում են իմ կարծիքով այնպիսի քաղ տեխնոլոգիաներ, որոնք չեն համապատասխանում այդ իրողությանը, այսինքն երբ որ մենք տեսնում ենք օրինակ արաբական աշխարհի երկրներում բազմամիլիոնանոց ցույցեր, դա ոչ թե որ նրանք անկիրթ են, բավականին այսպես բռնի կոչերով չէ, ավելի այսպես վճռական, ավելի գործողության գնացող, այլ իրենք իրենց դառը պատմական փորձից ելնելով եւ նաեւ երկար ժամանակ գաղութատիրական կախվածության մեջ գտնված լինելով նույն անգլոսաքսոն աշխարհից, իրենք հասկանում են ինչպիսի տեխնոլոգիա է իրենց դեմ կիրառվում եւ այդ տեխնոլոգիայի թելադրած պայմաններում ինչպիսի աղմուկ պետք է բարձրացնես, ինչպիսի քայլերի պետք է գնաս, որ քո ձայնը լսելի լինի, բայց այսօր կիրառվում է այսպես ասած փորձված տեխնոլոգիա, հա, հենց այսպիսի քայլերով Նիկոլ Փաշինյանը եկավ իշխանության, փողոցներ փակել, նույն ինչ շոկային էր, չէ՞, մեր հասարակությանը, հենց այդ շոկն է եւ շոկին հաջորդած 4 տարի է զարմանքից հայ հասարակությունը վերանված, այսինքն ամեն օր ասում ես, չի հավատում, որ սրանք այսպիսին են, ես չեմ հավատում, որ նրանք այսպիսին են, ուզում եմ ասեմ, միայն մեզ հետ չի սա կատարվում, կա դրա պատմական փորձը, անգամ մեզ զուգահեռ իրականություն չէ սա, ինչ որ հերու տեղ չի սա, մեր ամբողջ տարածաշրջանի երկրներում է դա տեղի ունենում, այսինքն եկեք նայենք Իրաքի դեպքում, երբ որ իսկապես ըստ օրենքի սահմանված կանոնների ԱՄՆ որպես անվտանգության միակ եւ գլխավոր երաշխավոր Իրաքի տարածքում որոշակի ժամանակահատվածի համաձայնագրի մեջ էին Իրաքի կառավարության հետ եւ բոլոր քաղաքական ուժերի ինսունի լինեին թե շիա, պարզ էր, որ ԱՄՆ չի պատրաստվում գնալ այդ ժամանակը լրանալուց հետո եւ բոլոր քաղաքական եւ հետախուզական եւ ռազմական նախադրյալները պիտի ստեղծի, որ դեֆակտո թե դե յուրը ինքը շարունակի մնալ անընդհատ այդպես ավելացնելով Իրանի վտանգը, Իրանի վտանգի վրա ստեղծելով այդ օրակարգը, եւ ինչ ստացվեց, որ Սունիներ, Շիաներ միասին այդ համաձայնագրի ավարտի օրին ընդառաջ
2-3 միլիոնանոց ցույցերով Բաղդադի փողոցները փակում են, երբ որ իսկապես իրենք գտնվում են ոչ միայն այնտեղ իշխանությունը, չի միայն այնտեղ ՆԱՏՕ-յական ուժը օգտագործում է իրենց իսկ կողմից սնուցված ահաբեկիչների գործոնը։ Այսինքն մարդիկ իսկապես գտնվում էին բաց թիրախում, բայց իրենք գիտեն, որ իրենց երկրի սուվերենությունը նույնիսկ այս պայմաններում պաշտպանելու միակ միջոցը այդ 2-3 միլիոնանոց ցույցն է։ Ու ինքը գործում է, ինքը աշխատում է, ինքը շատ մեծ ազդակի դեր է խաղում, որովհետև դրանից հետո արդեն ԱՄՆ-ը այդպիսի լպիր շկերպով, ինչպես մեր երկրում է արտահայտվում ԱՄՆ դեսպանուհին, այնտեղ իրենք շատ զգուշ են լինում, իրենք վախենում են իրենց դեսպանատան տարածքից դուրս գալ։ Ես չեմ ասում նույնը անել էստեղ, բայց այսինքն ինչ աստիճանի ենք հասել, որ ինքը դուրս է գալիս եւ տալիս են ներքաղաքական գնահատականներ, իբր երկու կողմերը հավասար են, երկու կողմերին օրդորում ենք, չհասկացան քաղաքացիական պատերազմը։ Ինքը ստեղծում է այդ նախադրյալը ու մեր հասարակությունը, մենք պետք է հասկանանք, մենք ինչպիսի տարաձայնություններ էլ իրար մեջ ունենանք, չպետք է թույլ տանք, որպեսի օտար ինչ-որ մի երկիր, առավելևս հանուն իր շահի, որը մինչև վերջին հայը ռուսի դեմ կռվելն է, մեր երկրում ներքաղաքական օրակարգ թելադրի։ Հասկանալի է, կանգնում ես հանուն հարավ-կովկասյան գազային միջանցքի, այնտեղով Ռուսաստանը շրջանցող ռեսուրսների հոսքը քո համար ապահովելու, այս դեպքում առանց Ադրբեջանին Թուրքիային նեղացնելու նպատակով դու գնում ես Սյունիքում, Երևում ես, դու ինչ-որ հայտարություններ ես անում, լավ, ինչ որ միտեղ հասկացանք, որ երկրի դիրքորոշումն է, բայց դուրս գալու ասել երկու կողմերին հորդորում եմ այսպես եւ այնպես, սա արդեն խախտում է։ Հասկանում եք, իրենք նախորդ իշխանությունների ժամանակ ուղղակի դուրս կգային, կասեին, հորդորում ենք իշխանությանը մեկ կողմին հարգել քաղաքացիների ազատ հավաքների իրավունքը, ազատ երթերի իրավունքները։ Մենք երեք տեսնում ենք կադրեր, երբ որ մի աղջիկա, քանի հոգի, 15 կարմիր բերետավորներ շալակում մցնում են մեքենան, երբ որ կռված տղաներին, երբեմն վիրավորում ստացած տղաներին, որ նոր են ապաքինվել, իրենց հատուկ բռնում են, կամերաների առջև դնում են ինչ-որ մեքենաներ եւ այլն, ու ԱՄՆ դեսպանուհին ինչո՞ւ քնած այդ ժամերին, երևի տես նախաճաշի ժամը չի, Բրիտանիայի դեսպանատնից ընդհանրապես ձայն ծպտուն չկա, իրենց մոտ ինչ-որ շատ հանգիստ վիճակը, 3 Եվրոմիության ներկայացուցիչության դիմացով է անցնում, շատ սիմվոլիկ էր, որովհետև իր դիագոնալը, ինչպես է հայերեն, մեկ անկյունագիծ է, մյուս կողմում կառավարական ամառանոցներն են, այս կողմում ԵՄ-ի ներկայացուցիչությունն է, ուրեմն կառավարական ամառանոցների առջև, չգիտեմ քանի շերտ, այդ կարմիր գլխարկներ, զև գլխարկներ, ոստիկաններ, ու իրենք անպայման պետք է ինչ-որ սենց շարժի մեջ լինեն, որը անպայման հոգեբանորեն վախ պետք է ներշնչի իրենց կողքով անցնողների, սենց հանգիստ ժողովուրդը քայլում է, մեկ էլ ասենք մի 5-6 հոգի իրանցից, փոքրուն շատ արագ սկսում է սենց վազել հանկարծ, ու սենց նայում ես, ուր են սրանք վազում, ոչ մտեղ։ Ուրեմն այնտեղ այդ պատնեշը սենց լծված, խոժորված հայացքներով դիմացի կողմը, ով այդ ամբողջ տեսարանի հեղինակն է, ԵՄ ներկայացությունը, ոչինչ չկա, ոչ իրենք են անկան պատուհաններից դուրս չեն եկել նայել, հանգիստ իրենց համար, այսպես մատը, սատանի մատը, դրան խառնել են ու հանգիստ նստած են։ Այսինքն կարող ենք ասել, որ Նիկոլ Փաշինյանը դեռ ձեռնտու է աշխարհին, հա, որովհետև անգամ Ռուսաստանից արձագանքներ որպես այդպիսին դեռ չկան, հա, նույնիսկ միջազգային մամուլն է շատ քիչ ու զգուշորեն անդրադառնում այս օրերին։ Այո, տեսեք, ինչի են քիչ անդրադառնում, ինչի, այսօր BBC-ն էր գրել, BBC-ն էր տեսանյութ ներկայացրել, Արթուր Վանեցյանից հարցազրույց էին վերցրել, այսինքն տեսանք ինչ որ մի շարժ կա, 2 օր առաջ վերնագիր էր գնում Euronews-ով եւ կադրեր էին ցույց տալիս, ռուսական Telegram ալիքներն են շատ ակտիվ անդրադառնում, բայց ինչպիսի գնահատական ես կտա երեկվա կատարվածին, ու ըստ այդմ ինչպես կարող էր արձագանքել միջազգային մամուլը, նախ հենց ԱՄՆ դեսպանատան, հենց ԵՄ ներկայացուցիչությանը չի կարելի հանգիստ տալ, ամեն մի բռնություն, ամեն մի դեպք, որ տեղի է ունեցել, պետք է ընդդիմությունը անգլերենով, ռուսերենով, մյուս լեզուներով կոմունիկեները ներկայացնի, որ սա եւս մի դեպք, որ դու արհամարեցիր, սա եւս մի դեպք, որ դու արհամարեցիր, եւ մենք կարող ենք խնդրել անգամ մի շարք երկրների դեսպանատների կամ Ռուսաստանի կամ մյուսին, որովհետեւ իրենք եւս սկսել են պատասխան ԱՄՆ պետ դեպի իրենք եւս մարդու իրավունքների որոշակի զեկույցներ պատրաստել, Չինաստանն էլ է սկսել այդ գործունեությամբ զբաղ, կարող Չինաստանի դեսպանատանը խնդրել, որ ԱՄՆ դեսպանատանը փոխանցեն, որ Երևանի փողոցում մարդեր ծեսնեն, այսինքն այսպիսի հետաքրքիր կոմբինացիաներով կարելի է խաղալ։ Հիմա երեք ինչ եղավ, ուրեմն
այդ կերպարը եկավ կրկին ստերի տոպրա, կրկին ինչ որ նախկին, ինչ որ չգիտեմ, ջոթեմ ինքը քաղաքական օրակարգ չունի։ Ինքը միայն ունի մեկ բան, միակ բանը որ ունի, ինքը վախն է։ Այդ վախը ինքը կարողանում է վերահսկելի դարձնել, երբ որ ինքը նստած է իշխանական աթոռին եւ բոլոր իշխանական լծակները, ասին բռնապետիկ է, պահում է իր ձեռքում մինի Էրդողանը, ուժայինը, օրենսդիրը, գործադիրը, եւ իր ուսապարկերը ինչպիսի խղճուկ, խղճուկ տես, կաննելուս այս ծապտան Թուրքմենստանը տեսել եք, չէ՞, Թուրքմենստանում նույնիսկ ինքը բան է, ղեկավարը երկրի ոչ բարով, ուրեմն նույնիսկ ծափի տեմբր ունի, իր սրտի ծափի տեմբրով պետք է մարդիկ ծափտան, ու անպայման ձեռքերը բարձր, որովհետև կամերաները իրանց վրա են, հետո այդ բռնապետը, այդ ֆսիխոպատը նստելու է նայի ու տեսնի ով ինչպիսի ուժգնությամբ է ծափ տալիս, այսինքն մի կատարյալ, այդ մարդը առողջ չէ էլի, սա ծիծաղելի է ուղղակի, ու մեր հայրենիքը չէ, այսօր կուռ, այսպես ասած, մնացել են, հա, ՀՊԱ-ական падգամավորներից մանդատներ չեն դնում կառավարությունից, հրաժարականներ չեն տեսնում ինչ այս մահը, այսինքն այդ իր տենց ասել փախնելը, եւ մեր ընդդիմության գալիս են հրաժարականի տեքստը պահանջում են ձեր արչեվ, հետո դուրս գան, հետո Խելոք Բաղրամյանից գնան Դեմիրճյան, տեսեք երկու կողմի որ նայում է, իշխանությունը զավթացները եւ ազգային ազատագրական պայքարի ղեկավար դառնալու հույսունամ իրենք դա այդպեսին էլ ձեով էլ հենց գնան, ուժը, ընդդիմադիր ուժը իրենց վարկագծում ոչ մի տարբերություն չկա, նոյեմբերի 9-ից հետո երբ որ եղել են այդքան փորձեր, չկա այդ մի բեկումը, որը որակական տարբերություն կստեղծի այս լարված մտնոլորտում, այսինքն ինքը ինչ որ լարվածության մակարդակ է, այսպես հոգեբանորեն կախված Երևանի վրա, որը կայուն այդ գծում էլ մնացել է, ոչ ինձ, ոչ քեզ, բայց դրանից ոչ մեր հասարակության խնդիրներն են լուծում, ոչ Արցախի խնդրի շրջադարձ ենք տեսնում, չի կատարվում, այլ տեսնում ենք թուրքը, որը օգտագործելով այս առիթը ինքը շատ հմուտ կերպով ներթափանցում է մեր իրողություն եւ Հայաստանին եւս սպառնում է նույն ճակատագիրը, ինչպես Արցախին, ինքը կանգ չի առնելու, այսինքն այստեղ է, որ ես կցանկանայի, եթե մենք ուզում ենք ընդդիմությանն ընդդիմում, այսինքն եթե մենք ցանկանում ենք որպեսի թե միջազգային մամուլը, թե միջազգային կառույցներ, դեսպանատներ եւ այլ եւ այլն, ապա ասեմ ձեզ նույն այդ քաղ տեխնոլոգիան, որը հարգվում է բոլոր երկրների կողմից, եթե դու մտել ես հրաժարական ես պահանջում, պետք է մնաս պահանջատեր հենց նույն տեղում, դու պետք է շրջափակես ազգային ժողովի եւ երեք կարատ հասարակությունը, որը կարող էր փակել եւ ոչ միտեղ չգնան, փակել եւ ասել հրաժարականի պահանջը կբավարարես, հետո մենք կտեսնենք դրան հաջորդող տրամաբանական գործընթացի շրջանակներում ինչպես ենք մենք ձեզ հետ վարվելու։ Դիպուկահարների ներքո դա հնարավոր է դիտին։ Դե նստացույց են անում, չեն մտնում, մենք նստում ենք, ոչ միտեղ չեն գնում։ Եվ ինքը իրավունք ունի դիպուկահար դնի այդտեղ։ Ու գնում ենք ԱՄՆ դեսպանատան, ԵՄ ներկայացուցիչան դեմ, անում ենք հսկայական ակցիաներ, չի կարելի ասել, որ մենակ սա է, ինքը ունի հովանավորներ, ինքը ունի իրեն օգնողներ, ինչու ԱՄՆ դեսպանատան արջև ցույց չկա, ես չեմ հասկանում, չի կարելի։ Այնտեղ պետք է գնան եւ այնտեղ պետք է կոմունիկե հանձնել, ԵՄ-ը պետք է գնա կոմունիկե հանձնել, թեկուզ եւ եթե երթեր են կանում, ասել, որ այսինչ թվին կհասնի ցուցարարների թիվը ու նոր ինքը կնստի ինչ-որ խղճի խայթ կլինի կամ չգիտեմ ինչ հրաժարական կգրի, դա չէ, որովհետև ինքը իր գլխի տերը չի, իր գլխին կանգնած է ԱՄՆ-ը եւ մյուսը, տեսնում եք Զելենսկիի վիճակը, ինչ դեղերի եւ ինչ են թմրա դեղերի եւ այլնի ազդեցության տակ, չի կարողանում, մի բան են խոստանում բանակցային հերթական բանակցային ցիկլից առաջ ռուսական կողմին, կարծես թե նույնիսկ նախապես պայմանավորվում են ինչ որ տեքստի բովանդակության շուրջ, ամեն բարի վրա նստում աշխատում են օրեր, գիշերներ եւ այլ եւ այլն, գալիս է բանակցային բանակցության օրը, բանակցության նախորդին տեղի ունենում դիվերսիա, Բուչայի այդ կոտորածի տեսքով կամ ինչ-որ դիվերսիա տարօրինակ, որը անհնար է դարձնում երկու կողմերի միջև սեղանի մոտ նստելու էլեմենտը, եւ անպայմանորեն բանակցության իսկ օրը պետք է դուրս գա Զելենսկին կամ ինչ-որ մեկը իր թիմից եւ ինչ-որ անհետ հայտարարություն անի, ասենք իմ հետախուզությունը ասում է, որ Պուտինը թաքնված է բունկերում, չգիտեմ որտեղ Մոսկվայում, ինչ-որ էսպիսի բան է ասում, որը շարունակում այդ լարվածությունը, այսինքն մենք դառնում ենք ԱՄՆ-ի եւ մյուս երկրների ձեռքին գործիկ, որ այս մեր այդ լարվածությունը, որ մնում է օդում կախված եւ ոչ մի խնդիր չի լուծվում, իրենց այդ լարվածությունը, այդ քաոսը շատ ձեռնտու է, դա շարունակվում է, ոչինչ չի լուծվում,
իրանք դրանից մեծ դիվիդենդներ են քաղաքական ստանում, իսկ մենք ուզում ենք ասել, որ գիտեք ինչ կա, քաղաքական դիվիդենդ եք ուզում, ինքը միշտ դժվարացնենք ձեզ համար։ Դուք մեզ ինչ եք տալիս դրա դիմաց։ Դուք ոչինչ չեք տալիս, դուք ամեն ինչ եք վերցնում։ Տեսեք, հանրության մի զանգված, որը դեմ է այս իշխանությանը, միևնույն ժամանակ հարցեր ունի այսօր պայքարողներին, հա, օրինակ Արթուր Հովանեսյանը, ԿՊԱ-ական պատգամավոր, շատ լավ օգտագործում է այս առիթը, ասում է, կենացներ եք ասում, որ Արցախը չի լինելու Ադրբեջանի կազմում, բայց չեք ասում, ինչ եք դուք առաջարկում։ Այսօր ժամանակը չէ հստակ ինչ-որ ծրագրային պատկեր ներկայացնելու նաև հանրությանը, բացի այն, որ առանց Նիկոլ Հայաստան գոռալուց։ Նախ ցանկացած ուսապարկի մասին, երբ որ խոսում ենք, կամ թեկուզ վարչապետի աթոռը զբաղեցրած անձի, ինձ մոտ, կոնկրետ իմ մոտեցումը, ես ահաբեկիչների հետ չեմ բանակցում, իրենց ասացի ինձ համար որևէ հիմնավորում չունի, որովհետև չի կարող Արցախը հանձնածը, մյուսին պրետենզիա ներկայացնել, ինձ կարաս ասես ոնց չես հանձնելու։ Եվ իրենք շարունակում են հանձնել, դու ինքը չունի այդ բարոյական իրավունքը, վերկենա դիմացինին ասի, բա դու, ես հանձնում եմ, դու ոնց ես անելու, ես չհանձնեմ։ Քեզ իշխանությունից հեռացնելով, դա մեկ։ Եվ այսինքն ընդդիմությունը ճիշտ է անում, որ գնում է այդ քայլին, որ առաջին դուք պետք է հեռանաք։ Որտեղ այդ դեպքում մենք ունենում ենք արտաքին քաղաքական գիծը տանող միանգամայն այլ կազմ, բաղկացած այն դիվանագետներից, բաղկացած այն մասնագետներից, մեր պաշտպանության նախարարությունից, ԱԱՏ-ից եւ այլն, որտեղ չկան Թուրքիային եւ Ադրբեջանի շարունակաբար ինֆորմացիա արտահոսք անող գործակալներ։ Դա մեկ, երկրորդը, դուրս պետք է բերվեն Հայաստանի Հանրապետության տարածքից Ադրբեջանի ապօրինի ՊԿԿ, ինչպես է հայերեն, հենակետերը, հենակետն ասում։ Դրանք պետք է դուրս բերվեն, բանակցային գործընթացում, այդ նոյեմբերի 9-ի հայտարարություն կամ մյուս փաստաթղթեր, վարվում է այլ որակի բանակցություն։ ԵԱԿ-ի երհամանախագահների հետ վարվում է այլ որակի բանակցություն, Ռուսաստանի Դաշնության եւ Իրանի հետ վարվում է այլ բանակցություն, այսինքն պետք է ամբողջապես փոխվի, լինի այն, ինչ որ Իշխան Սաղաթելյանը ցույցի ժամանակ ասեց, անցում են ժամանակավոր կառավարություն, եւ այդ անցում են ժամանակավոր կառավարությունը մաքրելու է շարքերը ցանկացած պրոթուրքական ուժից։ Իրենք չունեն այդքան բարոյական իրավունք կամ իրավական հիմք, իրենք ապօրինի իշխանություն ունեն, մանդատ չունեն ոչինչ ազնելու, որ մի հատ էլ դուրս գան, ասեն, գիտեք, դուք իրենց չեք պատմում, ոնց հետ չեք տալու, ես ունեմ պատմելու, ոնց հետ չեմ տալու, նախ դու հեռանում ես, դու որ բերեցիր պարտվողական պատերազմը, եւ Թուրքերի հետ համագործակցում ես, եւ Թուրքերին վաճառում ես Հայաստանից հողեր եւ գործարքների ես գնում իրենց հետ, եւ խոստանում ես, որ դու պրոնատոյական պոլիգոն ես դառնալու, ինքը ինչ իրավունք ունի ինձ ինչ-որ բան ուզի։ Բայց շարքային քաղաքացիներ ուզում են իմանալ, ովքեր են լինելու այդ ժամանակավոր կառավարը։ Շարքային կառավար, շարքային քաղաքացիները շատ հետաքրքիր է, իրանք ոնց որ են Ստալինգրադի ժամանակ անտանտայ տեղ են իրանք դրել, հա, միացած նայեն, տեսնեն, այս մեկն է առաջ գալու, ուրեմն այս մեկի հետ կհարմարվեն, տեսնեն, այն մեկն է առաջ գալու, այն մեկի հետ կհարմարվեն։ Բայց հիմա էլ ասում են, ոչ սրանց են ուզում, ոչ նրանց։ Ինչ հարմա, ինչ հանգիստ է, դե Թուրքին են ուզում ուրեմն։ Այդ քո ուզել-չուզելը չի նշանակում, որ քեզ ճուզող չես ունենալու, այսինքն դու քաղաքականությամբ չես զբաղվում։ Քաղաքականությունը չի նշանակում, որ քեզնով չի զբաղվելու, գեոքաղաքականությունը առավել եւս, այսինքն դու դառնում ես կամավոր հլու հնազանդ գործի, երկինու Թուրքիայի երազած հայն ես։ Կրկնում եմ, այնպես չի, որ արաբական գուսակցությունները Իրաքում լինի կամ Սիրիայում լինի, այնպես չի, որ կամ Լիբանանում ուշքը իրար համար գնում է։ Այդպիսի բան չկա, բայց իրանց համար արժանապատվության խնդիր է նույն Ռուսաստանի ժողովրդի համար, դու ով ես ինձ ասես, ով եմ ղեկավարել, ինչ-ինչ պետքա դրսի ինչ-որ ուժ, բերի ու այսպես մանիպուլացնի, այս աստիճան մեզ օգտագործի, երաբլուրը երապատկի, հետո այդ անհեթեթ ամերիկյան ժպիտով գնա Սյունիքում մանգա, ու գասի, որ Զանգեզուրի միջանցքը ինքը շատ խաղասեր ժամանակաշրջանը բերելու մեզ համար։ Գիտեք, այսօր աղ Արմեն Գրիգորյանը հայտարարեց, որ իրենց համար ընդունելի է նույնիսկ Զանգեզուրի միջանցքը, եթե Ադրբեջանը նկատի ունի այն իրավիճակը, ինչը կա այսօր։ Ինչ կասեք այս մասին։ Որպես պրոֆեսիոնալ ասոցիացիա, կասեմ կապակեսան։ Բավական լուրջ է ասում։ Իրանք դա հենց ինքը հանցագործություն է գործում, հասկանում եք։ Այսինքն ինքը, այն որ Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքի հողը հանձնում է Թուրքին, ու դրա դիմաց ոչ մի երաշխիք, ոչ այդ խաղաղ առևտրային կյանքի եւ այլն, ոչ պաշտպանության անվտանգության տեսանկյունից,
ոչ երկարաժամկետ, որովհետև խաղաղություն ասելու մենք պետք է հասկանանք երկարաժամկետ գործընթաց, փուլային, որտեղ երկու կողմերը հավասարապես համապատասխան քարոշչություն են իրականացնում, ատելության չոր աստիճանը իջեցնելու, որտեղ ոչ մի կողմին չի սպառնում բնաջնջմամբ, բայց մեզ չէ՞ որ սպառնում են բնաջնջմամբ, եւ մեզ ասում են որտեղ Զանգեզուրը, այնտեղ Երևանը, ես գալու եմ մյուսի հետևից, եւ հենց այս պատուհասը ազգային ժողովում հայտարարեց, երբ որ պաշտպանում էր իրենց խաղաղության պայմանագրի կոչվածը, ասում է, որ նույնիսկ դելիմիտացիա, դեմարկացիա իրականացնելուց հետո եւ այդ խաղաղության պայմանագիրը ստորագրելուց հետո չկա երաշխիք, որ Ադրբեջանը նոր հավակնություններ Հայաստանի Հանրապետության տարածքին չի ներկայացնելու։ Դե ինչի՞ ստորագրում եթե դու երաշխիք չունես։ Այսօր Արևմուտք եւ Արևելք, Ռուսաստանի Դաշնություն, Չինաստան եւ ՆԱՏՕ-ի բլոկը գնում են արճակատնում, որտեղ այս կողմ ասում է՝ դու ինձ երաշխիք ես խոստացել։ Այլ ինչ պիտի լինի, որ Լաոն վերջապես զարթնի Տիկին Աբրամյանը։ Լաոն զարթնած է։ Լաոն երբեք քնածել չի եղել։ Ես այդ կոնցեպտին դեմ եմ, ես գրել եմ դրա մասին։ Լաոն միշտ էլ արթուն է եղել։ Լաոն հատկապես նոյեմբերինից հետո շատ արթուն է եւ առնվազն 5 դեպքեր են եղել, որ այնքան արթուն է եղել, որ կարող էր գնալ եւ անել ինչ որ ճիշտը։ Դրա համար հարկավոր է ընդդիմությունը ականջալուր լինի հասարակության արդարացի պահանջին եւ հասկանա, որ հասարակությունը եկել է վերկուսակցական հանուն հայրենիքի պահանջով եւ ուրեմն իրենք պարտավոր են ականջալուր լինելով հավաքված հանրությանը գնալ եւ իրականացնել ճիշտ գործողություններ։ Մեր թիվ 1 խնդիրը իշխանապողությունն է, որից հետո նոր մենք կարող ենք օրակարգի որոշակի բովանդակային հատվածի քննարկումներ կազմակերպել, որին չի կարող մասնակից լինել թուրքական, թուրքադավ, թուրքի հետ աշխատող ուժը, դա բացատրելու կարիք չկա։ Եվ տեսեք ձեր հարցումը, որ տվեցիք, որ այ իրենք այսպես են ասում, այսպիսի խնդիր են բարձրացնում, ես ընդդիմություն եթե լինեի քաղաքական եւ այլն, ես թույլ չեմ տա, որ դավաճանություն գործած երաբլուրը երապատկած Արցախի 75%-ը հանձնած այսօր Զանգեզուր Գեղարքունիք հանձնող ուժը իրեն համարի ինձ հավասար, որ ես հավասարապես ինքը իբր ինձ հարց է տվել, ես իրեն պատասխանեմ, ինքը գիտի, որ ինքը հանցանք է գործել, ինքը գիտի, որ ինքը սուտ է խոսում, ինքը գիտի, որ այդ ստախոսության մարդկանց ուղեղները ուտելով Թուրքիային մերտնդմերտ վաճառվելով, Ռուսաստանի մերտնդմերտ վաճառվելով, Բրյուսելին ինչ որ բան խոստանալով, ինքը միայն իշխանական աթոռն է ապահովում, ինքը ինչ իրավունք ունի հավասարապես ընկալվել հասարակության կողմից, հասարակությունը որ գալիս է 50,000 հոգի, որ գալիս է եւ ավելի կշատանա, իրենք չեն դիտարկում դավաճաններին որպես իրենց հավասար, մեր ազգը չի ընդունում դավաճանին։ Այսօր ժամանակը չէ մտածել նաև թե ով է լինելու հաջորդ ընդդիմությունը, հա, որպեսզի այս դավաճանական իշխանությունը, ինչպես դուք եք նշում, վաղնել նորից չհայտնվի հիմա ընդդիմադիր աթոռների եւ այլ հայտնվի պատմության աղբյուրը։ Այդ իսկ պատճառով ես առավելագույնս քննադատում եի ընտրության գնալու որոշումը 2021 թվականին, որովհետև նույնիսկ եթե մտածում են, որ մենք կհաղթենք եւ այլն պարլամենտում այդ մեծամասնություն եւ այլն, այդ քփը-ն լինելու էր, այնտեղ փոքրամասնություն ներկա, այդ օրակարգը չի կարող լինել, հասկանում եք, մենք Իսրայելի օրինակին պետք է հետևենք, մենք ունենք այսօր գոյատևման խնդիր, մենք ունենք ժողովրդագրական խնդիր, ուղղակի ողջ մնալու որպես տեսակ գոյություն ունենալու խնդիր ունեն։ Դե Ալիևն ասում է, չփորձեք 5 միլիոն դառնալ։ Հա, այսինքն ընդդիմությունը ինչ չափանիշներով է մտածում, երբ որ գնում են ընտրության։ Եվ հիմա կրկին դուրս են գալիս դրանք ինչ որ բան ասում, ընդդիմությունը ինչ որ բան է պատասխանում, ու այդ պատասխանները գրում են։ Եղբայր, ինքը ինձ հավասար չի, ես չեմ ուզում համատվեմ նրա հետ։ Հիմա լրիվ ուրիշ է։ Եվ անցումային իշխանություն պետք է կազմվի, որովհետև այն հոգեբանական ապաթիան, որի մեջ գտնվում է մեր հասարակությունը, ինքը արդարացված է, ինքը շոկի մեջ է գտնվում։ Ինքը չի կարող ճիշտ ստապ գնահատական տալ քաղաքական իրավիճակին, իսկ անցումային իշխանության մեջ լինելու են բոլոր թևերից ճիշտ աշխատող պրոֆեսիոնալ մարդիկ, ովքեր պետք է թե սոցիալ-տնտեսական խնդիրները մի կողմից, թե արտաքին քաղաքական գիծը մյուս կողմից, եւ դիվանագիտական աշխատանքը, որ ծավալուն է եւ մենք ընդունակ ենք դա դիմակայելու եւ իրականացնելու, ինչպես նաեւ այս կատարվածին իրավաքաղաքական ճիշտ գնահատական տալու աշխատանքներ պետք է իրականացնի ճիշտ մարքեթինգով, ճիշտ կրթությամբ մեր հասարակության, համերաշխեցնելով բոլորին մեր քրիստոնեական սիրո գաղափարի շուրջ, որպեսզի մենք հետո ստապ ձևով գնանք արդեն ավելի ճիշտ ընտրությունների եւ սեղը սպիտակից տարբերենք, թուրքը հայից տարբերենք։
Ես այսպիսի գնահատականներ եմ տալիս, մնացածը իրավունքունեն չէ համաձայնել։ Օրը ստեղի ունեցած կոնֆերանսի ժամանակ, որոնք ռեֆորմիստներն էր կազմակերպել, դուք ողջունեցիք ռուս խաղապահների դերակատարությունը Ադրբեջանը, Արցախում ներողություն։ Ինչ կասեք այս մասին, հա, ի վերջո մենք պետք է արտաքին քաղաքական առումով նաև հստակություն մտցնենք հիմա, թե սա դրա ժամանակը չէ։ Նկատի ունեմ օրինակ միութենական պետության ձևավորման մասին մտածելու, հա, միանալով Ռուսաստան-Բելարուս ուղղությանը։ Ինչ կասեք այս մասին։ Մենք այդ ուղղությունում ենք գտնվում։ Ես տեսնում եմ, որ մեր ԵԱՏՄ եւ ԹԵՄ հետ աշխատելը ճիշտ է եղել, ես կողմ եմ բազմավեկտոր արտաքին քաղաքականությանը, որովհետև մեր գեոքաղաքական տարածաշրջանային իրադրությունը մեզ թելադրում է, որ մենք կարող ենք ճիշտ մանևրումներով կարողանալ ճիշտ կազմակերպվել եւ հատուկ կարգավիճակով պետություն որպես հասարակություն որպես մեր հայտը ներկայացնել թե արևմուտքին եւ թե արևելքին առանց երկուսի միջև կոնֆլիկտ ստեղծելու, առավել եւս ես կարծում եմ, որ մենք կարող ենք լինել այդ կամուրջը, որտեղ այս երկուսը կարող են իրար հետ, ինչպես ԵԱԿ-ը ԵՌԱՄ նախագահողների ինստիտուտն է Արցախի հարցի շուրջ, դա եզակի հարթակ է, որտեղ իրար հետ այլ դաշտերում հակամարտող կողմերը կարող են հանդիպել եւ խոսել, եւ դա մեր անվտանգության կարևորագույն երաշխիքն է։ Ես սա որոշ շարումներով նմանացնում եմ Էմիրատների վարած քաղաքականությանը եւ դրա արգասիքները ես տեսնում եմ այնտեղ, տեսնում քաղաքական բարեփոխումները։ Մենք պետք է հասկանանք, որ մենք նաեւ մեծ մերձավոր արևելքի մաս ենք, եւ մեր բարօրությունը ապահովելու միաժամանակ պահանջատիրությունը Թուրքիայից այդ գիծը ողջ պահելու համար կարող ենք բոլոր կողմերի հետ ճիշտ աշխատել։ Բայց հիմա բևեռացումը շատ խորն է, եւ ԵԱԿ-ի Մինսկի խմբի մասին անգամ ԱԳՆ նախարարը, հա, Ռուսաստանի ասում էր, որ այն պարզապես գոյություն չունի։ Դա այդպես ասում է, բայց մենք տեսնում ենք նաև Ֆրանսիայի հետաքրքիր ժեստերը թե մեր հանդեպ, թե Ռուսաստանի Դաշնության հանդեպ, որովհետև այս ամերիկյան խելապակասությունը, Եվրոմիությունը խառնելու գազի օրակարգի շուրջ եւ այլն, ինքը եթե երկար տևեց, ուղղակի ամբողջ աշխարհը գնալու է երրորդ համաշխարհային ճանապարհով, այսինքն մենք տեսնում ենք հետաքրքիր ռազումն, ինչպես է բառը հայերեն, խելամիտ մտածելակերպի դրսևորումներ Եվրոմիության անդամ երկրների կողմից, եւ տեսնում ենք բավականին խրթին փորձեր միասին համակարգելու, ինչ որ աշխատանքներ տանելու, եւ կրկնում եմ, Արցախի խնդիրը դա կարող է լինել հենց այն հիմնախնդիրը, որ անկախ նրանից իրենք ինչպիսի տարածաշրջանային, ինչպիսի հակամարտության մեջ են, այստեղ իրենց համար այդ փոքրիկ կամուրջը լինի եւ աշխատի շահ իրենց, այսինքն մենք շահերի տեսլական ներկայացնենք, ինչով է իրենց համար շահավետ այս մոտեցումը, եւ Ռուսաստանի Դաշնությունը չի ցանկանում միութենական կապեր ստեղծել խորհրդային միության մոդելով։ Մենք տեսնում ենք ԵԱՏՄ օրենսդրական դաշտի հարմոնիզացիայի գործոնները ավելի շատ համադրելի են նույն Եվրոմիության կազմավորման հետ, այսինքն այնտեղ կա նաև տնտեսական խթաններ, այնտեղ կա դեպի Ասիա նայելու, Ասիայի հետ այլ կերպ աշխատելու խթաններ, որին մենք պետք է լինենք մասնակից, բայց նաև մենք պետք է պահենք մեր ԵՄ-ի հետ կապը եվրոպական երկրների, մեր պահանջատիրական գիծը, եւ ինձ թվում է մեզ մոտ կստացվի դա։ Ես այդպեսի գնահատական եմ տալիս։ 3.5 տարի հետո, երբ ռուս խաղապահների առաքելությունը ավարտվի, ինչ ենք անելու, ինչպես ենք պահելու Արցախը։ Մենք այդ 3 տարվա ընթացքում, Աստված տա իշխանապողություն եղած լինի, պետք է ավելի ամրապնդենք մեր ուժային համագործակցությունը Ռուսաստանի Դաշնության հետ։ Մենք այդ փաստի առջև պետք է կանգնեցնենք արևմուտքին եւ թելադրենք, որ ոչ ոք չի կարող նախապայման օգտագործել, որ գիտես ինչ կա, պաշտպանությունը բերքցի մի կողմ, նոր ես քեզ հետ կաշխատեմ, եթե իրենք այդպես խոսեն, մենք կասենք, չէ, անվտանգությունը մեզ համար առաջնային։ Եվ տեսնում ենք երկրներ, որոնք այդ հայտը ներկայացնում են, համառորեն պնդում են դրան, մարդեն դուրս անում փողոց եւ այլ եւ այլ, եւ արևմուտքը հաշվի է նստում դրա հետ, այսինքն մեզնից է կախված։ Այսօր աշխարհը նաև մեզ այս հեղեղուկ ժամանակներում հետաքրքիր հնարավորություններ, հետաքրքիր պատուհաններ է բացում, բայց դրանք օգտագործելու համար պետք է հմուտ իշխանություն եւ ճիշտ մոտեցումներ։ Եվ մենք, որովհետեւ խաղաղապահ ուժերը, իրենք կարող են մնալ նաև, երբ որ Ադրբեջանն էլ է համաձայն, չէ՞, որ այնտեղ իրենք լինեն։ Այսինքն մենք պետք է կարողանանք օգտագործել այդ գործոնը իշխանպես, մեր Ռուսաստանի հետ համերաշխությունը, մեր Ռուսաստանի հետ ունեցած պաշտպանության անվտանգային համաձայնագրերը։ Պետք է ավելի խորացնենք, պետք է ավելի ճիշտ դիվանագիտություն վարենք։
այսքանն է։ Անուններ կասեք, ու մեկ տեսնում է ժամանակալ կառավարությունը Տիկին Աբրամյան, որովհետև հիմա երբ մարտիկը փորձառուներին անվանում են նախկին, նոր ներկաբերելն էլ կստացվի Նիկոլ երկու տարբերակ, ի վերջո ումից պետք է կազմված լինի այդ կառավարությունը, որ մենք կարողանանք այս ցանը իրավիճակում դուրս գալ իրավիճակից։ Ես այդ հայկական այդ բանով հայաստանյան տեսակ դա լավ չի, որ իրենք անպայման անուններով անձերով, այդ որ դու անուն ես տալիս, իրենք ասում են, «Ահա տեսա»։ Ինչական է։ Ինչական է։ Ես ուզում եմ, որ մենք հակառակ օրակարգ ներկայացնենք մեր հասարակությանը, որ իրենք նախկին ներկա եւ սև սպիտակ, այսպես կոչած ԱՄՆ դեսպանատան հորդորների երկու կողմերին այս բարդություններից ազատվեն, որովհետեւ սրանք բոլորը քաղ տեխնոլոգիային, որոնց արմատում դրված է մեզ միշտ բաժանված, պարակտված պահելու համար, որպես իրենք էլ տիրեն։ Բայց ես այսօր, տեսեք, Հայաստան դաշինքում տեսնում ենք երիտասարդ դեմքեր, ովքեր հմուտ են եւ խելամիտ են եւ հասկանում են կոնկրետ ոլորտից, տեսնում ենք ՀՀԿ-ի շարքերում տեսնում ենք նոր դեմքեր, ովքեր հմուտ են նորեն եւ տիրապետում են իրենց մասնագիտական ոլորտին, տեսնում ենք։ Մենք տեսնում ենք հայրենիք ուսակցության շարքում նոր դեմքեր, մենք տեսնում ենք դաշնակցության շարքերում նոր դեմքեր։ Մեր հասարակությունը պետք է հասկանա, որ մեր այսօրվա քաղաքական իրողության մեջ մեր ունեցածը այս անձինք են, սրանք են։ Դա մի կողմը, երկրորդ կողմը քաղաքացիների Հայաստանի Հանրապետության գործառույթը միայն այդ իրավունքը չի, գորալ այսինչը թող գա աշխատի ու հետո գնալ տանը քնել։ Նո, դուք պետք է ամեն օր մենք որպես հասարակություն պարտավորված ենք իրենց պահել այսպես որոշակի լարվածության մեջ այդ պաշտոնյաներին։ Մենք պետք է ստեղծենք այդ հանրային գնահատականի ինստիտուտը, ինչպես են իրենք աշխատում, եւ դատենք աշխատանքի արդյունքից, ոչ թե սան սրան բերեց, այն օրը սրա հետ տեսերի սրճանում, ես այդ պատմությունները որ լսում եմ, ես չգիտեմ ինչպես արձագանք եմ։ Այն օրը ես ինչ հետ նստած խոսում եմ, ոչ պետք է անեմ, ոչ իրար գլխի շշով ջուրը դնեն իրար գլխի ջարդեն, ինչ ենք ուզում։ Գնանք հետ միջնադար գնանք։ Այսինքն ճիշտ պարլամենտական դիվանագիտությունը ստեղ տեսնում ենք ուսակցությունների մեջ, տեսնում ենք իրենք մեկ հրապարակում, մենք տեսնում ենք, որ իրենք ցանցային պայքար են մղում, իրենք ցանկանում են մոդելավորել իրենց գործունեությունը այնպես, որ այդ նկատառումներով ժամանակային կառավարություն եւ հետո ուսակցական պայքար ճիշտ գծի վրա դրվեն։ Մենք պետք է պարտադրենք շարունակաբար, որ իրենք լինեն ականջալուր քաղաքացու կոչին, որովհետեւ սա հենց այդ կետն է, որը բաց էր մնացել այդ կառավարություն լինի թե իշխանություն, իրենց գործունեությանը հետևել, իրենց ասես քննության ստուգարկի կանչել եւ այլ եւ այլն, եւ այդ պատուհանից օգտվել էին արևմտյան ֆոնդերը, այլ երկրները, եւ իրենք մոնոպոլիզացրել են մեր երկրում քննադատության ինստիտուտը, եւ քննադատում են իրենց գեոքաղաքական շահերին ծառայող օրակարգերով։ Իսկ մեզ հարկում է սարկավորը, մեր օրակարգը, մեր սիրտնեցավում մեր երկրի համար, մենք ենք ուզում մեր գյուղերում եւ քաղաքներում միայն տեսնենք բարգավաճ հասարակություն, տեսնենք, որ մարդկանց համար հասանելի են իրենց կենսական պայմանները ապահովող ամենատարական միջոցները, որ իրենց մեջքին կանգնած է պետություն։ 2018-ին Սփյուռքը Հայաստանյան դեսպանատների դռներն էր ջարդում, այսօր պասիվ չեն Տիկին Աբրամյան։ Իհարկե պասիվ են, եւ դա Սփյուռքը չէր ջարդում, դա Սփյուռքում ներգործված Թավշյա, ես օրինակ գիտեմ Հունաստանում գործող Լևոն Տեր-Պետրոսյանական փոքրիկ խմբակն էր, որոնք դիվերսիոն գործողություններ էին իրականացնում ուղված օրինակ նույն Հոյդայի եւ ավանդական կառույցների եւ եկեղեցու դեմ, շատ առնակ կերպարներ են, ինչպես որ տեսնում ենք այդ առնակ կերպարները, որոնք իչոր տենց վարչապետ պաշտպանող լայվեր եւ այլն են անում, ոչ մի մասնագիտական հմտություն, ոչ մի պատրաստվածություն, ոչինչ, ուղակի դուրս են գալիս, ասում են, ինչի թալանչի է, ինչի չգիտեմ ինչ է, ու թույն են սերմանում, եւ երբեք չի եղել, որ մեր հայաստանյան դեսպանատների արչեվ հայը գնա ինչ որ այսպիսի բաներ անի։ Իրենք, այսինքն դա թուրքական ներգործություններ, Էրդողանի երազանքներ, որ Սփյուռքը Հայաստանից եւ Արցախից բոլորը պարակտվեն։ Մենք ցույց չպետք է տանք, մենք պետք է ցույց տանք, որ մենք ունենք ինստիտուցիոնալ ընդունակություն, մեր տարբերությունները, տարաձայնությունները մեր խոհանոցում լուծելու համար, ոչ մեկ այնտեղ չպետք է մտնի։ Օրեր անց մայիսի 9-ն է, ինչ ենք անելու մենք Տիկին Աբրամյան։ Նշելու ենք Շուշիի ազատագրման օրը, թե այդ օրը, այսպես ասած, սևացրեցին օրացույցում եւ սևացրեցին։ Սա սուքի եւ հիշատակի օրը դառնա։ Ամեն ինչ կավարտվի, եթե լինի ճիշտ ուղղորդված իշխանապողություն։ Եվ մենք ականատես չենք լինի այդ խայտառակությանը, որովհետեւ անգամ եթե այդ կողմը ասի տեսակ, մենք բոլորին կոտրեցինք, մենք հասանք եւ այլ եւ այլն, ինքը չի վերջանալու այդտեղ։ Հիմա եթե իշխանապողություն խորհրդանշական ոչնչացումը մեր դա կատարվում է որպես նախաշեմ մեր ֆիզիկական բնաջնջման։ Ես ուզում եմ մեր հայրենակիցները
կասկած չունենան թուրքական այդ քաղաքականության վերաբերյալ։ Մենք չգործենք նույն սխալը, որ 1915 թվականից առաջա մեր հայրենակիցները, որոնք չունեին պետություն այն ժամանակ, իրենք ունեին իրավունք նաև լինելու, մենք այդ իրավունքը այսօրվա ինֆորմացված դարաշրջանում չունենք։ Եթե հաղթանակը տոնել ենք ուզում, մենք պետք է տեր լինենք մեր հաղթանակներին։ Եթե տեր չենք լինում, մենք ինքներս անտունի ենք դառնալու, և շատ գեղեցիկ երգեր երգվեն հետագայում։ Իշխանափոխության դեպքում էլի թեման չի ավարտվելու, ասելու են, հա, պայմանավորված սցենար էր, ոնց եկավ, այդպես էլ գնաց։ Հայաստանում այնքան են սիրում ինչ որ մի ակսիոմ ստեղծել ու հանգիստ ապրել այդ ակսիոմի շուրջ, հետո ամեն ինչ ինչ որ կատարվի, բերեն կպցնեն այդ ակսիոմին, այսինչը այսինչին բերեց, այսինչն էր մեղավոր, այսինչը սենց, իրենց կրթել է պետք իրավական պետության նորմերի համաձայն և ասել, որ քաղաքականությունը դա իրադարձությունների շղթա է, որին դու մասնակից ես, որը փոփոխական է, որը ճկուն է, եւ ինքը ճկվում եւ փոփոխվում է ուղիղ այնքան, որքանով դու մասնակցություն ես ցուցաբերում։ Եթե քեզ հանգիստ է նստել մի տեղ անկյունում ու ասել տեսակ, որ ասացի Պուտիններ, չգիտեմ ինչ, եղբայր, դու նստել ես, ոչ մի բան չես անում, կինդ նստել ոչինչ չի անում, դե ամբողջ ընտանիքը նստել ոչինչ չի անում, իսկ Պուտինը տարածաշրջանում հարցեր ունի լուծելու, Իրանը տարածաշրջանում հարցեր ունի լուծելու։ Այսինքն դու ռինգ ես բարձրացել, ձեռոցները տանում ես, դու ես գալիս, ասում ես, այդտեղ մենակդ կռվում են տալիս հաղթանակով, որ մնում է կանգնած ռինգին, ու ի՞նչ են տալիս հաղթանակով, հրաժարվում է կռվից։ Այդքան է, մի հրաժարվի կռվից։ Եթե հրաժարվում ես, մի ասա տեսակ, որ ասում ինչի՞ չտեսա, քո պատճառով է եղել։ Նիկոլ Փաշինյանը կռվից, այսպես ասած, լավով կհրաժարվի, թե մինչև վերջ կռիվ է տալու։ Ոչ, ոչ, սա Զելենսկիի պրոյեկտ է, սա պրոյեկտ է նույն արևմտյան, իրեն այսպես քամելու են, օգտագործելու են մինչև վերջ, մինչև որքան կարող են։ Ինքը եղել է դեպքեր, որ ուզեցել է գնա եւ այլ եւ այլն, տերերը իրան տենց պահում են։ Մենք չպետք է թույլ տանք ոչ տերերին, ոչ էլ իրան մնալ մեր երկրի ղեկին։ Իրանք իրավունք չունեն մեր ճակատագրի հետ նման խաղեր ու դավեր հյուսել։ Երեք, որ այդքան նշում էր, թե փախնելու եք, փախնելու եք, սա նշանակում է, որ նաև իր ծրագրերում է այդ փախնելու տարբերակը։ Ինքը կուզենար փախներ։ Ինքը ես այդ գծի մարդ եմ, ահաբեկիչների հետ չեմ բանակցում, ինքը չկա այդքան, որ ինպես հայ մարդը առհասարակ իր որևէ բառին կարևորություն տա, զուտ միայն որպես, ասենք, հոգեբանական տեսանկյունից ինքը ենթագիտակցորեն օգտագործում է բառեր, որոնք արտացոլում են իր արտառոց իրավիճակում գտնվելու փաստարկները։ Գին Աբրամյան, 2018-ին դուք այս էֆորիայի մեջ երբեք չեղաք, հենց ի սկզբանե զգուշացնում էիք, ասում էիք, տարբերակներ էիք առաջարկում և մինչև այսօր պայքարի մեջ եք։ Մենք գիտենք, որ դուք նաև ստեղծագործող անձնավորություն եք, հա, գրում եք, նկարում եք, ժամանակ կա հիմա դրան, թե հասցնում եք և արդյոք պատերազմ, տեղի ունեցած իրադարձություններ որևէ կերպ արտացոլվում են։ Ես գտնում եմ, որ եթե մարդը ուզում է ինչ-որ բանով զբաղվել, ինքը միշտ ժամանակ գտնում է։ Ես գտնում եմ այդ ժամանակը, որովհետև ինձ շատ ուժ է տալիս իմ մեր ազգի, մեծ չեմ ուզում ասել, իմ ընտանիքի պատմությունը։ Ես գտնում եմ, որ իմ մեջ կա այդ նույն ջիղը, ինչպես իմ նախնիների մոտ կար մուշում, գորգագործներ են եղել, նկարել են էսքիզներ, ձեռագիր գրքեր ունեն իմ նախատատերը, ինչպես են գորգեր հյուսում, ինչպես են ներկեր ստեղծում, ինչպես են սիրում լեռները, դաշտերը, և ես գտնում եմ, որ այդ ամենը մեզ համար է և մեզ ուժը տալիս, և ինք առողջացնող և հզոր ուժ ունի, ցանկացած չար խափանելու ուժ ունի, ուրեմն ինչքան շատ ստեղծագործենք, այնքան չարի աչքը դուրս կգա, և ես այդպես ստեղծագործում եմ, նկարում եմ, գրում եմ, ինչքան կարելի ավելի շատ լույսի մասին, հույսի մասին, որովհետև ինքը այդպես բազմանալու և տարածվելու ավելի գեղեցիկ հակում ունի, ու տեսնում եք, ահաբեկիչների հետ չեմ բանակցում։ Երբեք պատրաստվել նաև ձեր ստեղծագործությունները ներկայացնել հանրությանը, հա։ Մենք միշտ, այսպես ասած, հետևում ենք ձեր քաղաքական վերլուծություններին, գեոքաղաքական, իսկ երբ կտեսնենք ձեր ստեղծագործությունները։ Իմ պոեզիայի և նկարների ժողովածուն անգլերեն և ռուսերեն տարբերակով մեկ գրքում ներկայումս գտնվում է տպագրատանը, ինչպես են ասում, հրատարակչատանն է գտնվում Մոսկվայում, սկզբում այնտեղ շնորհանդես կլինի, հետո ես շնորհանդես կկազմակերպեմ նաև այստեղ, հուսամ ազատ անկախ գեղեցիկ Հայաստանում այլ քաղաքական արտաքին գծով։ Շնորհակալ եմ հետաքրքրության համար։ Շնորհակալ եմ։